Երբ ժողովուրդը Նիկոլին պետք է, միանգամից ժողովուրդը դառնում է հպարտ քաղաքացի։ Երբ ժողովուրդը Նիկոլին պետք չի, ժողովուրդը դառնում է աղքատություն ու ուղեղում հաղթահարել չկարողացած։ Մեկը, ում կովի կաթից թրիկի հոտ է գալիս։ Այսինքն Նիկոլը մեր ժողովրդին արդեն ոչ թե միայն խափում է, այլ նաև ձեռ է առնում, հասկանում եք։ Այդ հպարտ քաղաքացին գնում է կառավարության շենքի մոտ, ինչ որ հարց է բարձրացնում։ Նիկոլը ընդամենը երկու աստիճան ալարում է իշտնի, որ իր հպարտ քաղաքացուն լսի։ Իր կրթության նախարար կոչեցյալը երեք աստիճան ալարում է իշտնի, որ այդ հպարտ դաշնակցության երիտասարդներին, ովքերի դեպ աջակցում էին իրան հեղափոխության ժամանակ, որ ինքը բռնազավթի իշխանությունը, ընդամենը լսի, որի արդյունքում այդ երիտասարդ նախարարի չիշնելու արդյունքում ոստիկանությունը ջարդում է դաշնակցության երիտասարդներին։ Այսինքն մենք եկեք ֆիքսենք, երբ որ ժողովուրդը Նիկոլին պետք է, ինքը հպարտ է, երբ որ պետք չի, այդ ժողովուրդը արդեն ինքը դառնում է այսպես ավելորդ մի մարմին, որը խանգարում է Նիկոլին, եւ կարելի է այդ ժողովրդի հետ վարվել ինչպես կցանկանաս, կարող ես ոստիկանությամբ ջարդել, կարող ես արհամարել եւ այսպես շարունակ։ Երկրորդը, երբ որ խնդիրը դրված էր ամուրսարի հետ կապված հանրաքվեի, Նիկոլներից մեկը պարլամենտի հայտարարում էր, որ ինչու պետք է իմ հարևան բազմաընտանիք, բազմաանդամ ընտանիք Պողոսը, տնտեսությունից ոչինչ չհասկանալով, հանրաքվեի գնա եւ որոշի իմ երեխաների ապագան։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, այդ տգետ Պողոսը տնտեսությունից չի հասկանում, բայց այս սահմանադրական դատարանից ու սահմանադրականությունից այնքան բան է հասկանում, որ տեսեք, ամուսարը չի կարա ինքը հանրաքվեյով որոշի, բայց կարա որոշի սահմանադրական դատարանը լինի թե չլինի, սահմանադրական դատարանի դատավորները ովքեր լինեն։ Սա երկրորդ էպիզոդն է, որտեղ մենք կարող ենք ֆիքսել, որ քաղաքացի Նիկոլի ու Նիկոլների համար ընդամենը գործիքա սեփական իշխանությունը հիմա էլ պահելու համար, որ դրվագում իրանց պետք է այդ նույն ժողովրդին ասում են՝ դու տգետ Պողոս ես, մյուս դրվագում ասում են՝ դու հպարտ քաղաքացի ես եւ դու պետք է որոշես։ Հաջորդը, Նիկոլն ասում է ազգային ժողովի ամբիոնից հետեւյալ տեքստը. ոչ թե ԿՊ-ն է եկել իշխանության, ու տեսել եք, չէ՞ ինչ հուզականությամբ ասում, ինքը հավատում է իր ասածին անկեղծ, ոչ թե իմ քայլականներն են եկել իշխանության, ոչ թե ես եմ եկել իշխանության, այլ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացին է եկել իշխանության։ Սա ասում է մի մարդ, ով երկու տարվա ընթացքում որևէ խոստում չի կատարել այդ ժողովրդին տված, այդ հպարտ ժողովրդի կյանքում որևէ դրական տեղաշարժ չկա, իսկ ինքն ու իր թայֆեն միլիոնավոր դրամների և դոլարների պարգևավճարներ ու աշխատավարձեր են ստացել։ Ազգային ժողովի ամբիոնից Նիկոլն ասում է, որ ժողովուրդն է եկել իշխանության այն պարագայում, երբ որ այդ նույն ազգային ժողովի падգամավորներին մի տարվա մեջ 2 միլիոն դոլարի պարգևավճար է հանձնել։ Եթե սա սեփական ժողովրդին ձեռ առնել չի, ապա ինչպես կարող եք սա բնութագրել։ Տեսեք, ես իրավական կողմից հենց չեմ խոսում, ես խոսում եմ բարոյական կողմից, որը շատ կարևոր է այս դեպքում։ Եկեք մենք բարոյականությունից խոսում եք ում հետ չալ։ Ես խոսում եմ իմ ժողովրդի հետ, ովքեր խապված են։ Ես ուզում եմ իմ ժողովուրդը ուշքի գա ու հասկանա, որ ինքը ընդամենը գործիքա Նիկոլի ձեռքին եղել իշխանությունը բռնազավթելիս, իսկ հիմա ընդամենը գործիքա իշխանությունը ամեն գնով պահելու ճանապարհին։ Եվ ամենահետաքրքիր ձևակերպումներից մեկը, մեկ օր առաջ Նիկոլը ինքը իր Facebook-յան պատին գրում է, որ պետքա կոնսենսուս լինի համերաշխության, հանդուրժողականության, որ մեկս մյուսին պետքա չվիրավորենք։ Հաջորդ օրը Հայաստանի թիվ 1 քաղաքական ամբիոնից ասում է շնագայլերի ողմակի վնգստոց, ասում է եկել եք մեր ժողովրդի լավատեսությունը ծծում եք, ու սա ասում է մի մարդ, ով իր թայֆայով արդեն 2 տարի է պետական բյուջեն է ծծում, ծծում է պետական բյուջեն իր պարգևավճարների ու աշխատավարձների տեսքով։ Սա ասում է մի մարդ, որ իր ոհմակով արդեն 2 տարի է իրան հավատացած ժողովրդի հույսն է ծծում, ու էլի լիքը տարբեր բաներ։ Հասկանում եք, չի կարելի չափու սահմանը անցնել։ Հայաստանի Հանրապետության նախագահները պատահական չէր, որ երթման ժամանակ հավասարապես ձեռքը դնում էին ոչ միայն սահմանադրության, այլ նաև աստվածաշնչի վրա, որովհետև սա նշանակում էր, որ երկիրը պետք է կառավարել նաև չգրված օրենքներով, այսինքն բարոյական նորմերով։ Ինչքան կարելի է սեփական ժողովրդին նսեմացնել, ոչնչացնել։ Եվ հետաքրքիր մի էսպիսի բան ես հիշեցի երեք։ Գիտեք, այդ նույն պարլամենտի շենքում արյուն ծծելուց
Մեկել մի հոգի է խոսացել բացի Նիկոլը։ Նայրի Հունանյանը, երբ ոչ-ոճարագործություն էր կատարում այդ նույն շենքում, սպարապետի գլուխը ավտոմատի պոչով ջարդելիս ասում էր հերիքա ծծեք ժողովրդի արյունը։ Գիտեք ինչ, մեր ժողովուրդը իսկապես արդեն ժամանակն է, որ սթափվի։ Ես խորապես վստահ եմ, որ մեր քաղաքացիների մեծամասնությունը ոչ սահմանադրական դատարանի տեղը գիտեն, ոչ իրենց ընդհանրապես սահմանադրական դատարանը պետքա, ոչ էլ իրենց ընդհանրապես հետաքրքիր է ով է սահմանադրական դատարանի նախագահը։ Այս մարդիկ ուզում են լավ ապրեն, իսկ Նիկոլը չկարողանալով մարդկանց սոցիալական վիճակը լավացնել, մարդկանց խոստումները իր տված կատարել, հիմա էլ փորձում է սահմանադրական դատարանի խնդիրը գծի ժողովրդին դրանով զբաղեցնի, միջև գարունը կգա, մարդիկ կսկսեն գյուղատնտեսական աշխատանքներով տարվել, մի երկու հոգի էլ տուրիստ կգա այս երկիր, ըտենց էլ ժամանակ կքաշի։ Այս բոլոր պրոցեսները ոչ թե արվում են հրայրի դեմ, ոչ թե արվում են Ռոբերտ Քոչյանի դեմ, այս բոլոր գործողությունները արվում են հասարակ քաղաքացու դեմ, որովհետև չի կարողանում քաղաքացու կյանքը լավացնել, շոուներ է անում։